Բարև ձեզ։ Պրեսկենտրոն հարցազրույցի եթերում պատմական գիտությունների դոկտոր Արշակ Հակոբյանն է։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան։ Պարոն Հակոբյան, այսօրվա մեր հիմնական զրույցի իմաստը նա է, որ փորձենք վերաբացել եւ ինչու ոչ հասկանալ այն գործընթացները, որոնք ըստիս բավականին լուրջ ազդեցություն ունեն Հայաստանի Հանրապետության եւ առհասարակ հայերի թե տեսլականի թե առհասարակ ապագա իրական ապագայի զարգացմանը այս պարագայում շատ կարևոր է հասկանալ թե ինչպես է աշխատում Հայաստանի Հանրապետության քաղաքական միտքը կամ իշխանությունը ինչպես կցանկանակ հա դեպի արևելյան վեկտոր, այսինքն տվյալ դեպքում դեպի Ռուսաստան, որովհետև մենք ակնհայտորեն տեսնում ենք, որ գեներացվում են պրոցեսներ, որոնք նվազագույնը մտահոգիչ են։ Այս պարագայում մեջբերում տեսեք, Հայաստանում ակտիվ գեներացվում են հակառուսական տրամադրություններ։ Որն է իրական պատճառը, ով է իրական մեղավորը, Եվ ի վերջո ում է դա պետք։ Խնդրեմ, շնորհակալություն ձեր հրավերքի համար, առաջին հերթին թույլ տվեք շնորհակալություն հայտնել։ Վերաբերյալ հարցին, ով է մեղավոր կամ ով է հետաքրքրված, գոյություն ունի այսպես ասած հասկացողություն, վերջնական բենեֆիցիարը։ Այո։ Ով է դա ստեղծում եւ ղեկավարում։ Ստերեոտիպի դա փաստ է, որ գոյություն ունի եւ շատ զարգացում է հակառուսական, այսպես ասած ռուսաֆոբիան։ Եվ դա ստանում է բավականին լայն տարածվում է լայն։ Ստերեոտիպի իմ համոզվածությունը նրանումն է, որ վերջնական բենեֆիցիարը դա Ռուսաստանի Դաշնության օպոնենտներն են, այսպես ասած։ Ով են օպոնենտները, դա հայտնի է։ Ով է արևմուտքը, Թուրքիան, Ադրբեջանը, ովքեր են։ Վերջնական բենեֆիցիարը, այսպես ասած, կոլեկտիվ արևմուտքն է։ Այսպես են կոչում ՆԱՏՕ-ն եւ նոր ստեղծված կազմակերպությունները։ Ինչու է դա տեղի ունենում, այս հարցին իմ կարծիքով հեշտ է պատասխանել։ Հարցը գնում է նրա մասին, ով այս ռեգիոնում, կոնկրետ Հայաստանում, մոտակա ապագայում պետք է ընդունի գլխավոր որոշումները։ Ով ավելի ճիշտ ու ավելի խորը կարաչացնի իրենց որոշումները Հայաստանի Հանրապետության տարածքում, այսպես կարեմ պատասխանեմ, ով է գլխավոր բենեֆիցիարը։ Այսինքն դուք կարծում եք, որ ի վերջո հակառուսականության կամ հակատրամադրությունների բենեֆիցիարը, այսինքն վերջնական, հա, սպառողը, դե լավ, ասենք ասենք, դա այն ուժերն են, որոնք փորձում են մի իրավիճակ ստեղծել, որ պետք է Հայաստանի փոխարեն ընդունեն որոշումներ Հայաստանի ապագայի մասով, թե ընդհանրապես, օրինակ, ռեգիոնալ ինչ-որ զարգացումների։ Գաղտնիք չէ ստերեոտիպը, որ այսպես ասած փոքր պետությունները չունեն մաքուր անկախություն, 100%-անոց անկախություն։ Այսպես թե այնպես փոքր պետությունները կախվածություն ունեն մեծ հզոր պետություններից։ Հարհասարակ նույնիսկ մեծ հզոր պետություններն էլ չունեն լիարժեք անկախություն։ Ես կասեի, որ եթե թույլ կտաք ալտերնատիվ իմ կարծիքը հայտնեմ ձեզ, իմ կարծիքով այսօր գոյություն ունեն 100%-անոց անկախ պետություններ, դա Ամերիկայի Միացյալ Նահանգներն է, ես կասեի առաջին հերթին Ռուսաստանի Դաշնությունը, Չինաստանը, Հնդկաստանը, եթե կուզեք Պարսկաստանը, այսօր, այո, նրանք կարող են իրենց քաղաքականությունը պաշտպանեն, իմ կարծիքն է դա, պերսոնալ, բայց այնուամենայնիվ հարցը գնում է նրա մասին, որ ռեգիոնալ գլխավոր ուժը այստեղ, այս ռեգիոնում Թուրքիան է, եւ Թուրքիան գլխավոր ՆԱՏՕ-ի անդամներից պետություններից մեկն է, գլխավոր պետություններից մեկն է, դա գաղտնիք չէ, եւ ՆԱՏՕ-ն ստերեոտիպի ոչ մի անգամ պատրաստ չէ Թուրքիայի հետաքրքրությունները այստեղ ինչ-որ ձևի փոխի։ Տեսեք, այստեղ կարող են միանգամից ձեզ հակադարձեն եւ ասեն հետեւյալը, որ Ռուսաստանի Դաշնությունը ունի որոշակի պարտավորություններ, հա, վերցրած Հայաստանի Հանրապետության հանդեպ։ Դրա մասին մենք խոսենք, բայց դրա հետ մեկտեղ դուք ասացիք, ՆԱՏՕ-ն չի հակադրվի Թուրքիային։
այդ պարագայում ինչպես բացատրել Ֆրանսիայի, ասենք ասենք, բավականին ակտիվ հայամետ պրոհայկական դիրքորոշումը, չէ՞ որ իրենք նույն կարույցի անդամ են։ Համաձայնեմ, գլխավոր բառերը դուք ասացիք, ցույց է տալիս իր որոշումը, իր պատրաստությունը եւ վերջ։ Մենք բոլորս գիտենք պատմությունից, որ տեղի ունեցած բոլոր ողբերգությունները, որը տեղի են ունեցել 100 տարի առաջ, նա բոլորս մեզ պարզ է, արևմտքի կողմից դա բավարարվեց միայն ինչ-որ օգնությունով և ինչ-որ նամակներով, Վուդրո Վիլսոնի ստիլում, լացակումած նամակներով, բայց և վերջ։ Խոսքը գնում է ռեալ մասնակցության մասին, ռեալ, եթե սպառնում է ռեալ վտանգ այսօր Հայաստանին, և դա փաստ է, պետք է ունենալ տղամարդկություն և ազնիվ բացատրել մարդկանց, ով է այսօր ռեալ պատրաստ Հայաստանի անվտանգության քաղաքականությունը պաշտպանել։ Եվ ով? Ռուսաստանի Դաշնությունը։ Ինչու համար? Առաջին հերթին չի եղել մի անգամ, որ Ռուսաստանի Դաշնությունը իր պարտականությունները չկատարի, հիմնված բոլոր ստորագրված թղթերի վրա։ Չի եղել ոչ մի անգամ, եթե կա, պետք է բերել օրինակ, երբ է դա տեղի ունեցել։ Օրինակ Ռուսաստանի Դաշնությունը 1994 թվականին, եթե չեմ սխալվում, առաջինը ընդունեց ցեղասպանության հարցը որպես պետական օրենք 94-96 երկու անգամ։ Եվ դա ինչի մասին է խոսում։ Դա խոսում է նրա մասին, որ Ռուսաստանի Դաշնությունը պարտավոր տանում է իր քաղաքականությունը իր դաշնակիցի հանդեպ։ Ինչ տեղ ունեցավ դրանից հետո։ Եկեք ազնվորեն մի հատ այդ հարցը թեթև վերլուծենք, Ինչ տեղի ունեցավ դրանից հետո։ Վերցնենք սկզբնական կետը 1994 թվականի ստորագրված թղթերը։ Ինձ թվում է պարզ է ինչի մասին է խոսքը գնում։ Տարիների ընթացքում Ռուսաստանի Դաշնությունը քանի անգամ դիմում էր Հայաստանի ղեկավարությանը, հարցեր էր տալի, ինչի կապակցությամբ Հայաստանի ռազմական ղեկավարությունը ինչ-որ միջոցառումներ է տեղի ունենում Ռուսաստանի օպոնենտների հետ, ՆԱՏՕ-ի հետ, ինչի հիման վրա, դա ինչի է տեղի ունենում։ Հարցերը տրվում էին տարի մեղմ ձևով, ոչ կոպիտ, բայց մենք բոլորս գիտենք, որ դա բոլորը տեսնվում է և ինչ-որ եզրակացություններ տեղի են ունենում։ Եվ այսօրվա բոլոր պրոբլեմները, որը մենք դիտում ենք ձեր հետ, դա դրանց արմատները հենց այնտեղ են, այնտեղից են սկսվում։ Տեսեք, մենք ունենք օրինակ, երբ որ Ադրբեջանը ագրեսիա է ենթարկել Հայաստանի Հանրապետության հանդեպ, այսինքն այսօր ունենք օկուպացված Հայաստանի Հանրապետության տարածքներ 200 քառակուսի կիլոմետրից ավել, և ասեմ ավելին, ունենք մի իրավիճակ, երբ որ հայաթափվեց լիարժեք և լիովին Արցախի Հանրապետությունը, այն պարագայում, երբ որ այնտեղ գտնվում էին ռուս խաղապարները, ինչով էր դա պայմանավորված, դա ինչպես կբացատրեք։ Այստեղ գիտեք ինչ, երկու հարց ես կտայի, դա այսպես կոչված ռիտորիկ հարցերն են, երկու հարց, եթե թող կտակ։ Առաջի հարցը, ինչպես այդպես ստացվեց, որ երկու տարի առաջ հայտարարվում էր իշխանությունների կողմից, ես ոչ մեկին չեմ մեղադրում, ուղղակի հարց եմ տալիս, որ Արցախը դա Հայաստանն էր, չէ՞ որ այդպես էր արտահայտվում և հայտարարվում բոլոր տեղերը։ Այո։ Եվ այսօր, երկու տարի հետո, դա չեզոքացվեց, դա հակառակ ձևով հայտարարվում։ Առաջի հարցը դանը։ Երկրորդ հարցը, 2021 թվականին Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը առաջարկեց 5+2, չէ՞ որ դա իմ կարծիքով շատ հիանալի որոշում էր այդ պահին, առանց մանրամասները, ինչու չհամաձայնվեցին այդ տեսակի ֆորմուլային, ինչի հիման վրա, ինչն էր խանգարում դա ընդունելու։ Ես համոզված եմ նրանով, երբ որ արտաքին գործերի նախարարը արտահայտում է այդպիսի առաջարկությունները ասում, դա արդեն համաձայնված է մյուս կողմերի հետ։ Կարծում եք, որ դա համաձայնված էր Ադրբեջանի և Թուրքիայի հետ։ Ես համոզված եմ, որ բարձր տոկոսի համոզվածությունով ասում եմ, որ դա համաձայնված էր։ Ես չեմ ստորագրել, ներկա չեմ եղել, բայց այդպես կասեմ։ Փաստացի ունենք մի իրավիճակ, երբ որ ներքաղաքական կամ տարածաշրջանային քաղաքականությունը ինքը
նվազագույնը մեր գործընկերների համար, հա, գոնե դե յուրը գործընկերների համար, ինքը փոքրինչ անհասկանալի է, ճիշտ եմ հասկանում, թե միգուցե ոչ։ Գիտեք ինչ, ես չի ասի, որ դա անհասկանալի է, ես կասեի, որ դա հասկանալի է, բայց անընդունելի է, քանի որ Արցախի ղեկավարությունը ժամանակի ընթացքում, անցյալ տասնյակ տարիների ընթացքում չէր համաձայնվում միանալ Հայաստանի հետ, այդպես են ասում այսօր, այդպես բոլոր կարծում եք դա Արցախի ղեկավարության դիտումն է։ Եվ Արցախի, եւ եկեք սենց ասենք, Արցախի ղեկավարները եւ Հայաստանի անցյալ ղեկավարությունը ըստ երևույթի մի դիապազոնի մեջ էին հայտնում դա։ Եվ իմ համար շատ մեծ հարց է, ինչու 15 տարվա մեջ Հայաստանի Հանրապետությունը չընդունեց Արցախի անկախությունը, չհաշվեց, դա մեծ հարց է։ Ինձ թվում է, դա առաջի քայլերն էր այն պրոցեսը, որը որ դուք այսօր ասացիք, որ այսօր Արցախը Հայաստանի համար կորցրած է։ Առաջի քայլերը այն ժամանակ են տեղի ունեցել, հենց այն ժամանակ, որ այդ տեսակի թղթերը չեն ստորագրվել։ Պարոն Հակոբյան, եթե դուրս գան քաղաքական, հա, ասպարեզից, առհասարակ ունենք մի իրավիճակ, երբ որ քաղաքական վերլուծությունները իրենք հաճախակի խաչվում են տնտեսական համագործակցության հետ, Ռուսաստանի կամ ԵԱՏՄ պետությունների հետ, ԵԱՍ պետությունների հետ, եւ այստեղ ունենք մի իրավիճակ, ես մեջբերում, տեսեք, Հայաստանը հայտարարում է աննախադեպ տնտեսական աճի մասին, գրեթե 12.1%, բայց դրա այդ մեկտեղ ակնհայտ է, որ աճը ապահովում է Հայաստանի ԵԱՏՄ, ԵԱՍ անդամակցության ներքո։ Վտանգում է արդյոք այսօրվա, եկեք ճիշտը խոսենք, հակառուսականության կամ հակաարևելյան վեկտորի շուրջ գոյացող գործընթացները Հայաստանի Հանրապետության տարածքում, և վտանգում է արդյոք հակառուսական տրամադրությունները Հայաստանի տնտեսությանը կամ դե լավ տնտեսական աճին, այս սենս ձևակերպենք։ Եթե կարճ պատասխանեմ, այո, եթե թույլ կտաք մի քիչ մանրամասն, եկեք հաշվի առնենք այսպես ասած պատճառական հետևանքային հարաբերությունները, պատճառ հետևանքային հարաբերությունները, այո, շնորհակալություն, քանի որ բերենք մի ցուցանիշ, գազի գինը, գաղտնիք չէ, որ Հայաստանը լինելով ԵԱՏՄ-ի անդամ և այլ գազմակերպությունների անդամ, ունի լավ գին, գազի ուներ լավ գին, ավելի լավ գին ուներ անցյալում, հիմա դա ստերևույթի մի քիչ ավելի բարձր է, բայց այնուամենայնիվ 180 դոլարի շուրջ է, դա շատ մատչելի գին է, այսօր շատ մատչելի գին է դա, և դա, քանի որ էներգետիկան տնտեսության գլխավոր շարժիչներից մեկն է, դա իրոք Հայաստանի համար առավել կարևոր է, իհարկե։ Երկրորդ, եթե թույլ կտաք դիապազոնը, որ քաղաքական վերնաշենքը այսպես թե այնպես շատ կարևոր երևույթ է տնտեսության աճի համար, դա գիտությունից շատ ապացուցված երևույթ է, չէ՞, քաղաքական վերնաշենքը։ Պատասխանելով ձեր հարցին, ռուսաֆոբական, այս ռուսաֆոբիան, որը որ զարգացվում է այստեղ և ղեկավարվում է շատ դինամիկ ձևով, կվնասեն, իհարկե կվնասեն, քանի որ լինելով հզոր պետություն, Ռուսաստանը ցանկանում է, որ իր դաշնակիցները լինեն գոնե ռազմական հարցերում, գոնե գլխավոր հարցերում, վարեն իր քաղաքականությունը այնպես, որպես որ վարում է դաշնակիցը։ Եթե դա գնում է հակառակ վեկտորով, իհարկե որոշումները ընդունվելու են համապատասխան ձևով, կընդունվեն, և դա երկար չի տևի։ Դրա այդ մեկտեղ տեսեք, միանգամից պետք է ընդգծել, որ Հայաստանի Հանրապետության անկախությունը ինքը անվերապահորեն չքննարկվող արժեք է, որի շուրջ նույնիսկ չի կարելի ինչ-որ սակարկություններ տալ, բայց ակնհայտ է, որ անկախության և պետականության
չակերտներում պաշտպանման ներքո գնում է հակառակ process, այսինքն մեզ փորձում են համոզել, որ պետք է դուրս գալ պայմանական ռուսական կախվածությունից, բայց մեզ չեն ասում, ըստ երևույթի, որ տրամադրությունները մեր չեն կնի, որ մենք ընկնում ենք Թուրքիայի ուղակի կախվածության ներքո։ Չեմ կարող չմեջբերել օրերս Թիֆլիսում անցած մի միջոցառման հնչած մտքերը Հայաստանի Հանրապետության էներգետիկայի, եթե չեմ սխալվում, կամ տարածքային ենթակառուցվածքների փոխնախարարը հայտարարեց, որ ապագայում քաղաքական հարցերը լուծելուց հետո հնարավոր է գազը գնել օրինակ Ադրբեջանից։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանը Հայաստանը կախվածության մեջ կամ զավթելու համար նույնիսկ պատրաստ է ձրել այդ գազը տաստեղ, կուշտ փորի և պետականության անկախության պայքարն է գնում։ Մեծ տարբերություն է դրանց մեջ։ Ճիշտ է, թե ոչ։ Ճիշտ է, առանց քննարկելու, դա իհարկե ճիշտ է, ուղղակի ռիտորիկ հարց, եթե թույլ կտաք, անկախություն ումից։ Հայաստանի անկախությունը իհարկե որ ոչ մեկը չի ուզում քննարկի, դա քննարկելու հարց չէ։ Ուղղակի մենք տանք ինչ-որ բացատրություն, ինչ է նշանակում անկախությունը, անկախական քաղաքականությունը։ 30 տարվա ընթացքում ես ոչ մի անգամ չեմ վկայ եղել, որ Ռուսաստանի Դաշնությունը ինչ-որ արգելներ դնի Հայաստանի զարգացման համար մշակույթի մեջ, տնտեսական ոլորտների տարբեր տեսակի, ոչ մի տեսակ պրոբլեմներ չի եղել դրա մեջ։ Միակ հարցը եղել է նա, որ մենք ունենք ընդհանուր ռազմական միություն, Հապկի մասին է խոսքը գնում։ Հապկի մասին է խոսքը գնում, և քանի որ Ռուսաստանի Դաշնությունը այսօր Հապկի լիդերն է, դա իմ կարծիքով շատ պարզ հարց է, այսօր Հապկի գլխավոր պետությունն է, նա ըստ երևույթի ասում է հարգելի ընկերներ, մենք խնդրում ենք ձեզանից ուղղակի մեր օպոնենտներին մի այդքան ինտեգրացրեք ձեր ռազմական սիստեմների մեջ, չէ՞ որ մենք իրար հետ դաշնակից ենք, մենք ունենք տարբեր տեսակի ինտեգրացվող ինչ-որ սիստեմներ, ռուսերեն դա կոչվում է «սվոյ չուժոյ», և այլն տարբեր սիստեմներ կան, դա ռազմական ոլորտը դա պահում է մեծ գաղտնիքի տակ, դա անհասկանալի է, անհասկանալի օրեն է, ինչու է այդպես տեղի ունեցել և տեղի ունեցել։ Ես ունեմ ինչ-որ բացատրություններ դրա համար, բայց ձեր հաղորդման ընթացքում ըստ երևույթի դա շատ երկար կտևի, ուղղակի դա սխալ քաղաքականության հետևանքն է։ Տեսեք, և այստեղ տրամաբանական մի հարց է ծագում, կրկին մեջբերեմ այն գործընթացները, որոնք տեղի են ունենում, մեջբերում, տեսեք, Հայաստանը, այսինքն Հայաստանի Հանրապետության իշխանությունը հայտարարեց, որ հայ-ռուսական հարաբերությունները ռազմական ոլորտում չեն ապահովում Հայաստանի անվտանգային համակարգը։ Սա իմ խոսքերը չեն, սա ասում է Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը ամենաբարձր մակարդակով։ Հիմա կարելի է վիճել, ճիշտ է դա, սխալ է դա, իմ խորին համոզմամբ դա այդքան էլ այդպես չէ, քանզի մինչև մեղադրել հակառակ կողմին, միաթ եկեք մենք տեսնենք, թե մենք ինչ ենք անում, հա, այդ ոլորտի համար, բայց այնուամենայնիվ այս կարգի հայտարարությունները ինչ են նշանակում, Հայաստանը վեկտոր է փոխում դեպի արևմուտք, դեպի Թուրքիա, դեպի Ադրբեջան, թե սա զգուշացում է մի տեսակ մեր գործընկերներին Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից, որ ժողովուրդ ջան, եկեք միաթ հասկանանք ինչ է կատարվում, այդ ձեր կարծիքով։ Բավականին դժվար կլինի իմ համար գուշակել ինչ տեսակի, ինչի համար է այդ տեսակի հայտարարությունները արվում, վեկտորի փոխելը պահանջում են փաստեր, կամ Ռուսաստանի Դաշնության չբավարար ռազմական քաղաքականությունը պահանջում են փաստեր, չոր փաստեր, երբ Արցախի հարցը արդյոք, ես ասեցի մի քանի րոպե առաջ, որ արտաքին գործերի նախարարը Սերգեյ Լավրովը առաջարկեց իմ կարծիքով շատ հիանալի ֆորմուլա 5+2, դա ավելի լավ չէր, քան թե այսօրվա դրությունը, ռիտորիկ հարց է, իմ կարծիքով դա ավելի շատ լավ էր, իմ համար դա գաղտնիք է, անհասկանալի ինչու համար
ընդունվեցին այն որոշումները, որը որ արդեն տեղի են ունեցել եւ ռեալիզացվել են։ 120,000 հոգի երեւի ավել մարդ կորցրեցին իր պատմական հայրենիքը, իրենց պատմական հայրենիքը։ Ոնց դա բացատրենք։ Ինչպես ինչ տեսակ դա կարող ենք բացատրել։ Ինչ փաստեր կան։ Այսօր Հայաստանի Հանրապետության անվտանգության սահմանները, սովերեն սահմանները ոչ մեկ չեն խախտել։ Ինչ որ սահմանական հարցեր կարող են լինեն, Թավուշի շրջանում, Ստերևույթի ներքևը, ներող Սյունիքի շրջանում ինչ որ տարածքներ, այո, դա այն հարցն է, որ Ռուսաստանի Դաշնության տեսանկյունից պետք է որոշվի պրոցեսի մեջ Ադրբեջանի եւ Հայաստանի մեջ խաղաղ ձևով։ Դա գլխավոր տենց հարցեր չեն։ Գոյություն ունի Ռուսաստանի Դաշնության ռազմական բազան, որը որ գտնվում է Գյումրիի շրջանում։ Դա իմ կարծիքով ավելի առավել շատ փաստ է, որ Ռուսաստանը այսօր իր պարտականությունները կատարում է։ Եվ Ռուսաստանը հաշվում է Հայաստանի Հանրապետությունը որպես անկախ, ընդունում է որպես անկախ հանրապետություն եւ ընդունում է եւ ուշադիր լսում է, ինչ են ուզում։ Չէ՞ որ Ռուսաստանի Դաշնության պրեզիդենտ Վլադիմիր Պուտինն ասաց, հայտարարեց, որ հայ ժողովուրդը ընտրել է իր ազգային լիդերին, նա ընդունել է հետևյալ որոշումները։ Մենք ո՞նց կարող ենք դա ընդունենք կամ չընդունենք։ Դա Հայաստանի Հանրապետության ներքին գործերն են։ Դա իրոք այդպես է։ Դա իրոք այդպես է, եւ այսօր հարցերը տրվում են ներկա ղեկավարությանը։ Ես չեմ ուզում քննադատեմ, ես ուղղակի փաստերն եմ ասում։ Ինչպես չի բավարարում։ Ինչ որ փաստերը կարող են դրա մասին ասել։ Դա էստեղ չբավարարելու կամ բավարարելու խնդիր չի, չնայած թույլ տվեք չհամաձայնվել ձեզ հետ այն առումով, որ այսօր մենք ունենք իրավիճակ, երբ որ Հայաստանի Հանրապետության սահմանները օկուպացված են։ Այլ խոսք, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ի սկզբանե կասկածի տակ են դրել սահմանները Հայաստանի, երբ որ հղում են տվել Ալմաաթայի հռչակագրի, եւ այդ հռչակագրի ներքո համաձայնվել են ինչ որ անկլավներ, չգիտես, սահմանագծում, սահմանազատում, դրա այդ մեկտեղ մեղադրանքներ, որ տեսեք, Ռուսաստանը մեզ չի պաշտպանում, բայց իրենք պատրաստ են քննարկել Ադրբեջանի հետ սահմանները։ Հասկանում եք, այնպիսի մի խճճված իրավիճակ է, որ այ մեր հեռուստադիտողները իրականում ես էլ հաճախակի պարզապես չեմ հասկանում, ինչ է ուզում առհասարակ տարածաշրջանում անել այսպես կոչված արևելյան վեկտոր, այսինքն Ռուսաստանը եւ իր գործընկերները։ Պարզապես ասած, Ռուսաստանը ուզում է, որ իր բոլոր սահմաններում տեղի խաղաղություն։ Դա գաղտնիք չէ, իրոք որ դա տենց է։ Նա միշտ այդ վեկտորը առաջ է տարել եւ տանելու է առաջ ապագայում։ Ոչ մեկ հետաքրքրված չի կոնֆլիկտների մեջ իր սահմանաշրջաններում, չէ՞ որ դա այդպես է։ Ինչ վերաբերվում է Ալմաթայի թղթերին եւ Մադրիդի թղթերին եւ այլն եւ այլն, մեկ անգամ էլ ես կցանկանայի ասել, որ գոյություն ունեն փաստեր, թե սահմանները օկուպացված են, թե օկուպացված չեն։ Իմ կարծիքով առաջի հերթին Հայաստանի Հանրապետությունը պետք է իրենց համար որոշումներ ընդունեն, ինչպես են նրանք պաշտպանելու սահմանները։ Ոչ ինչ որ մեկը պետք է պաշտպանի, դա ինչ տեսակի տեսանկյունը իմ համար անհասկանալի է։ Ինչ որ մեկը պետք է պաշտպանի Հայաստանի սահմանները, բայց ոչ Հայաստանը։ Ինչպես է այդպես պետք, ինչու պետք է այդպես ստացվի։ Վերցնենք հարևան պետություն Պարսկաստանը, չէ՞։ Ոնց որ ասում են, ժամանակ առաջ, մի քանի հազար տարի առաջ իրար հետ են սկսել, տենց է, չէ՞ ասվում։ Եվ նրանց նվաճումները եւ այսօրվա Հայաստանի նվաճումները տարբեր են, բայց սկսել ենք միաժամանակ Ստերևույթի։ Ինչ վերաբերվում է տնտեսական ինդեքսներին, որ դուք նշեցիք 12.1%, գիտեք ինչ, եթե կարճ ասենք, գոյություն ունի, այսպես ասած, տնտեսական արտադրման ինդեքս, PMI, եթե դա կոչվում է անգլերեն, դա Ստերևույթի չի համապատասխանում այն թվերը, որը որ հայտարարվել են։ Տնտեսական աճը, վերցնենք շինարարական բումը, որը տեղի ունենում, որը որ տեսնում ենք, ընդհանրապես 90%-ը դա բնակարաններ են։ Եվ դա, որ վաճառվում են արդեն, եւ դրանք ակտիվ չեն հաշվում։ Պետական ակտիվ չի, դա չի կարող լինի տնտեսական արտադրման ինդեքսի ինչ որ մասը։ Իսկ ինֆրաստրուկտուրան, էներգետիկ ինչ որ նոր կետեր, աճման կետեր, մենք չենք տեսնում։
ստերևույթի այս թվերը պետք է վերլուծվեն մեկ անգամ եւ շատ ուշադիր։ Նույնիսկ արդյունաբերության անկում ունենք, եթե չեմ սխալվում, 0.7% էլ, միջի 1% անկում ունենք։ Եվ դա շատ կարևոր ցուցանիշ է։ Ինչ որ վերաբերվում է ԵԱՏՄ-ի հնարավորությունների մասին, խոսենք։ Շատ մեծ հնարավորություններ կան, որը որ չեն օգտագործվում Հայաստանի կոորդինատող ինչ-որ ստրուկտուրաների կողմից։ Վերցնենք գյուղտնտեսական ստրուկտուրան ինչ-որ։ Ես ժամանակից մի ժամանակ առաջ հանդիպումներ եմ ունեցել, որում նախարարի հետ առաջվա ինչ-որ չեմ ուզում հաղորդման ընթացքում անուններ ասել, իմ կարծիքով չի ռեալիզացվում բոլոր հնարավորությունները, որը որ կարող են եւ մեծ դա կարող են տան մեծ աճ։ Հաղորդումից առաջ, պարոն Հակոբյան, երբ որ մենք զրուցում էինք, շատ գիտեք, հետաքրքիր դե լավ այսպես ձևակերպեմ, մի կարտահայտեցիք, որ այնինչ այսօր կատարվում է, հնարավոր է հաղթահարել, եթե լինի ազգային համերաշխություն, ազգային համերաշխության գաղափարը, հա։ Այո, ես ուտել կտակ, խնդրեմ, շնորհակալ։ Գիտեք ինչ, անիմացիոն կինո նկար կար, ավակ սերունդը երևի հիշում են, Ոսկերունոն, երբ որ հրեշի ատամները ցանում են եւ աճում են զինվորները եւ նրանց մեջ քար են գցում եւ նրանք սկսում են իրար ջարդել, հիշում եք երևի այդ, այո, հրեշի ատամները, հրեշի ատամները, այո, եւ որ քարը գցում են իրենց մեջ, նրանք սկսում են իրար ջարդել, ինչ որ մի նման տեսակ բան իմ կարծիքով Հայաստանի հետ է կատարվել։ Ես քանի որ Երևանի ծնված եւ ստեղ ավարտած, այստեղ ավարտած մարդ եմ, իմ կարծիքով թույլատվություն եմ խնդրում դա արտահայտվել, ինչ որ ձևով բացատրել։ Եթե թույլ կտաք ձեր հաղորդման միջոցով, կոչ կուզենայի անել բոլոր աշխարհի հայերին, որ այսօր ազգին սպառնում է լուրջ վտանգ, շատ լուրջ վտանգ է սպառնում, եւ բոլորս պետք է միանանք, շարժելով կարկասը։ Ես ոչ մեկի կողմից չեմ ուզում ինչ որ գովազդանեմ, ես անկախ, հաշվում եմ ինձ անկախ էքսպերտ, իրոք որ, բայց ես շատ եմ սիրում Հայաստանը, Հայաստանը իմ հայրենիքն է, ինչ որ ժամանակ առաջ սկսեցին դժվար պրոցեսներ Հայաստանի համար։ Ես համոզված եմ, եթե հայ ազգը լինի միացված եւ շատ ներողություն այս գալոկվել խոսքով իրար միս չուտեն, Հայաստանին սպասում է լավ փայլուն ապագա, այն պահից, երբ որ ինչ որ մեկը վստահի Հայաստանի Հանրապետության ռազմական անվտանգությունը, գլոբալ Հայաստանի համար գլոբալ անվտանգությունը, այդ պահից կսկսվի փայլուն տնտեսական աճ։ Եվ յուրաքանչյուր օֆիցիալ դեմքը, որը որ առաջի քայլը դնում է դեպի օֆիցիալ դաշտը, նա իրան պետք է առաջի հարցը տա, որ մարդիկ ընտրում են նրանց եւ վստահում են իրենց ճակատագիրը, իրենց ընտանիքների ճակատագիրը, հավատում են, չի կարելի այդ հավատը կորցնել եւ ջարդել։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, որ այս կես ժամը տրամադրեցիք մեզ։ Այո, ավելի քան համաձայն եմ, որ այսօր ունենք մի իրավիճակ, երբ որ միայն ազգային, ներազգային, ինչու ոչ պետական համերաշխությունը հնարավոր է կանգնացնի այն վտանգների գեներացումը, որոնք մենք այսօր դիտարկում ենք ոչ միայն Հայաստանի Հանրապետության հանդեպ, այլ առհասարակ հայ ժողովրդի հանդեպ։ Արցախի օրինակը շատ պարզ եւ հստակ ցույց տվեց այն ամենը, ինչի մասին մենք այսօր խոսեցինք։ Պինդ եղեք ժողովուրդ ջան, եւ իրականում համաձայն եմ պարոն Հակոբյանի հետ, ամեն ինչ հենց մեզանից է կախված, մեր որոշումներից է կախված եւ մեր տեսլականից է կախված, ոչ ռուսը, ոչ ամերիկացին, ոչ ֆրանսացին, ոչ իրանցին, ոչ ոք մեզնից ավելի հայ չի կարող լինել։ Եվ բոլոր մեր աշխարհակահաղական կենտրոններին, բարեկամ աշխարհակահաղական կենտրոններին, իրականում բոլոր առումներով ձեռնատու է, որ Հայաստանը վարի պրո-հայկական կամ հայամետ քաղաքականություն։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ այսօր մեր հյուրն էր պատմական գիտությունների դոկտոր Արշակ Հակոբյանը։ Կհանդիպենք հաջորդ անգամ։